Եղբայրներ, մենք պետք է սովորենք Աստծո գործը կատարել։ Մենք պետք է կատարենք այն գործը, որը Պողոս առաքյալն է գրում Փիլիպպեցիներին ուղղված նամակի 2:3-ում։ Տեսնենք. «Ոչ մի բան չլինի գրգռումով եւ ոչ էլ սնապարծությունով, այլ խոնարհությունով թող մեկը մյուսին իր անձիցը ավելի լավ համարե»։ Մի արեք դա։ Ես կապացուցեմ, որ ավելի լավ եմ անում։ Մի արեք դա, բարեկամներս։ Մենք ծաղկում ենք Քրիստոսի շնորհիվ, քանի որ Քրիստոսը մեզ հետ է։ Մարդիկ կգովաբանեն ինձ, երբ ես կկարողանամ դա անել։ Ոչ, միայն Հիսուսն է արժանի գովասանքի։ Խոնարհվեք Տիրոջ առջև, եւ նա կբարձրացնի եւ կսրբագործի ձեզ ճիշտ ժամանակին։ Օ, փառք Աստծուն։ Աղոթենք։ Հայր, մենք ցանկանում ենք վերադառնալ քեզ։ Մենք մերժում ենք ցանկացած տիպի փառասիրություն, ինքնահավանություն, ով Աստված, մենք ուզում ենք լինել խոնարհ եւ հաղթանակել Հիսուսի հետ միասին։ Մենք պատրաստ ենք լսել քո խոսքը եւ ընդունել քո ասածները։ Ես հանդիմանում եմ քեզ, ունայնության եւ փառասիրության չար ոգի, հեռացիր Հիսուսի անունով։ Ամեն։